Բարի օր, եթերում օրակարգն է։ Կառավարությունը հաստատել է Երևանի ավականու ընտրության օրը, մայիսի 14։ Օրակարգային մոտ 4 տասնյակ նախագծերի շարքում գործադիրը բյուջե է մտցրել USAID-ի ծրագրերի 1 միլիարդ մոտ 400 միլիոն դրամ գումարը։ Պետական գանձարանից նույնքան փող էլ հատկացրել են մարզերին խոշոր նախագծեր նախապատրաստելու եւ նախորդ տարի կիսատ մնացած գործն ավարտելու համար։ Կառավարական կաբինետին վարչապետը հորդորել է նախապատրաստվել ներդրումային փաթեթներն ու մինչև հիմա ստացած հանձնարարականների կատարումը քննարկող շաբաթօրյա հանդիպմանը։ Զուգահեռ 3 նոր առաջադրանք է տրվել, Հայաստանը աղբից մաքրելու ծրագիր կազմել, հեշտացնել տուրիստներին սահմանին տրվող մուտքի թույլտվությունն ու պարզել ինչու են պետական որոշ հիմնարկներ մասնավոր շենքերում տարածք զբաղեցնում։ Այսօր ժամը 18-ին լրանում է փաստաթղթերը կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացնելու վերջնաժամկետը, մինչև այս պահը ԿԸՀ-ն ոչ մի կուսակցությունից եւ դաշինքից գրանցման համար անհրաժեշտ ոչ մի փաստաթուղթ դեռևս չի ստացել։ Հիշեցնեմ, ժամկետը մեկնարկել էր փետրվարի 6-ին եւ կավարտվի մոտ 5 ժամից։ Առաջիկա համապետական ընտրությունների ընթացքում ոստիկանությունը պետք է ապահովի արդյունավետ իրավապահ գործունեություն։ Արարատի մարզում աշխատանքային խորհրդակցությանը ոստիկանապետը հիշեցրել է ընտրացուցակները վերջնական տեսքի բերելու խնդիրը, պահանջել անհապաղ սկսել աշխատանքն այդ ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության նախագահ իմ առջև, ձեր առջև դել է խնդիր արդար ազնիվ ընտրություններ։ Այն ինչ կախված է ոստիկանությունից, ոստիկանությունը պարտավոր է դա անել։ Դուք կստանաք նոր ուղեցույցները, խոսքս գնում ընտրությունների մասին։ Մինչև վերջին շարքայինը տիրապետում է այդ ուղեցույցին։ Ինչ անել, ոնց անել, որ իրավիճակներում։ Այս գիշեր առաջնագծում հակառակորդը տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ շուրջ 500 կրակոց է արձակել, բացի հրաձգային զինատեսակներից արևելյան ուղղությամբ ադրբեջանական զինուժը կիրառել է նաև 60 մմ-անոց ականանետ եւ հաստոցավոր հակատանկային նռնականետեր։ Պաշտպանության բանակի հաղորդագրության համաձայն մեր առաջապահ զորամասերը լիակատար վերահսկում են առաջնագիծը։ Հայաստանի արտգործնախարարը Մյունխենում կհանդիպի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին, այսօր եւ վաղը Էդվարդ Նալբանդյանը Գերմանիայում կմասնակցի անվտանգության համաժողովին։ Կլինի Նալբանդյան-Մամեդյարով հանդիպում, դեռևս հայտնի չէ, ավելի վաղ նախարար Նալբանդյանը հնարավոր համարել էր, նաեւ նկատելով, եթե Բաքուն վերջին պահին չխախտի պայմանավորվածությունը, նման դեպքեր շատ են եղել։ Իսկ փետրվարի 21-ին Մոսկվայում Էդվարդ Նալբանդյանը Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցով կհանդիպի Սերգեյ Լավրովի հետ, այս մասին հայտնել է Ռուսաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղարը։ Հայաստանի եւ Արցախի մարդու իրավունքների պաշտպանները Վիեննայում հանդիպել են Եվրոպական օմբուդսմենների ինստիտուտի գլխավոր քարտուղար Ժոզեֆ Սիգելեի հետ քննարկել հայկական երկու պետություններում մարդու իրավունքների վիճակը, առկա մարտահրավերներն ու դրանց հաղթահարման ուղիները։ Ռուբեն Մելիքյանը նաեւ ներկայացրել է ապրիլյան պատերազմի ընթացքում Ադրբեջանի կատարած դաժանությունների վերաբերյալ փաստահավաք առաքելության արդյունքները։ Քննարկվել են նաեւ Ալեքսանդր Լապշինի գործով վերջին զարգացումները։ Սեփական կարծիքն ունենալու համար Լապշինի ազատությունը երկրի համար սպառնալիք համարող Ադրբեջանում լուրջ վտանգ է սպառնում ազգային փոքրամասնություններին։ Այդ երկրից ընտանիքով Հայաստան տեղափոխված ու ապաստան ստացած Թալիշ գործիչ Շահին Միրզոևը օրակարգին ասել է, թե ինչպես կայացրեց Հայաստան գալու վճիրն ու ինչպես նրան այստեղ ընդունեցին։ Ես դա չեմ համարում ռիսկային։ Ռիսկային կլիներ իմ վերադարձը Ադրբեջան։ Ես այնտեղ պոկվեցի մահվան ճիրաններից։ Ինձ, ինչպես եւ Նովրուզալի Մամեդովին կսպանեին բանտում, ընտանիքիս էլ հիվանդանոցում։ Իսկ Հայաստանում ինձ համար ռիսկ չկա։ Ես այստեղ ազատ եմ։ Կարծում եմ չեմ սխալվել։ Թալիշ հրապարակախոսը Հայաստանում իր առաջին մեծ հարցազրույցում բացահայտել է, թե ապրիլյան պատերազմի 4 օրերին ինչ էր կատարվում սահմանի հակառակ կողմում։ Շահին Միրզոևի աղջիկը արև է նկարում, այն բարձրանում է Թալիշստանի դրոշին։ Ադրբեջանում անկախության երազանքի համար հալածվող ազգի ներկայացուցիչը ստիպված է եղել փախչել։ Այսօր այն ինչ Ադրբեջանը առաջարկում է Լեռնային Ղարաբաղին բարձր կարգավիճակ, նույնիսկ մենք դրան համաձայն չենք։ Մենք ընդհանրապես խնդրում էինք խոսել մեր լեզվով, ունենալ հեռուստատեսությունը, գիրն ու գրականությունը։ Եվ ինչ ստացանք։ Դարձանք անջատականներ, ժողովրդի թշնամի, ում կարողացան սպանել, սպանեցին, ում կարողացան արտաքսել, արտաքսեցին։ Հայաստանում ընտանիքը ապահով է, երեխաները անվտանգ, Միրզոևի հիվանդ կինը բուժվում է։ Այս պատերազմը ոչ մեկին պետք չէ, ասում է, դժում են առաջին հերթին ազգային փոքրամասնությունները։
Այդ պատերազմում շատ զինվորներ զոհվեցին, թալիշներ, լեզգիներ, թաթեր, ուդիներ, մեր երեխաներին բոլորին սպանել տվեցին, ով շահեց, ոչ մեկը, միայն տուժեցին մեր ժողովուրդները։ Ալիևը կանգնեցրեց պատերազմը, քանի որ հայկական հզոր հակահարվածի հանդիպեց, ասում է Ադրբեջանից փախած ակտիվիստը։ Վկայում է, Ադրբեջանում էլ բոլորը գիտեն, որ կոռումպացված իշխանությունը ի վիճակի չէ լուծել Ղարաբաղի խնդիրը։ Ապրիլին մինչև Գյանջա բոլորը խուճապի մեջ էին, բոլորը փախան Բաքու եւ առաջին հերթին իրենց հետ տարան ոչխարները, ամբողջ Բաքուն լցված էր ոչխարներով։ Սա արդեն ադրբեջանցիների ավանդույթի շրջանակում է տեղավորում։ Քոչվոր ցեղը Ալթայից իջնելիս էլ առաջինը գառներին էր հանում։ Ասում է, Ադրբեջան պետություն ընդհանրապես չկա, ադրբեջանցիներ էլ, նրանք իրենց թուրք են կոչում, իսկ ինքը Թալիշ է։ 92-ամյա հորը ստիպել են հրապարակավ հրաժարվել որդուց։ Միջազգային կառույցներին ՄԱԿ-ին եմ դիմում, իմ հարազատները վտանգի մեջ են։ Ունեմ տվյալներ, որ նրանց արգելափակել են նկուղներում։ Նոր պատերազմ Ադրբեջանը չի սկսի, համոզված է ակտիվիստը։ Ապրիլին հարձակվեց, որովհետև հավատաց պատրանքներին։ Այն ժամանակ ադրբեջանցի զինվորներն սկսեցին լքել դիրքերը։ Նոր արկածի Ալիևը չի հանդգնի։ Աննա Բալյան, օրակարգ։ Միրզոևը Երևանում մասնակցել է Ստեփանակերտի շրջափակումը ճեղքելու 25-ամյակին նվիրված միջազգային համաժողովին, այն կազմակերպել էր նախագահի աշխատակազմի եւ հանրային կապերի ու տեղեկատվության կենտրոնը։ Պատերազմը ինքնին արդար չէ, բայց կարող է լինել պատերազմ հանուն արդարության։ Սվետլանա Կուլչինսկայան տեսավ հանուն արդարության մեր պատերազմը, որպես լրագրող լուսաբանեց Շուշիի ազատագրման գրոհը։ Ամենուր ավերակներ, առանց ջրի քաղաք, հայի գեղեցիկ աչքերով մի տղա, որը շատ էր ուզում գրքեր կարդալ։ 25 տարի անց Կուլչինսկայան հուշերն է կիսում մասնակիցների հետ։ Ասում է, գիտեր, որ հեռուստատեսությունը խաբում է, պետք է իր աչքերով տեսներ։ Ինձ ոչ այնքան հետաքրքրում էին ռազմական գործողությունները, ես ռազմական լրագրող չեմ, որքան թե մարդիկ ինչպես են ապրում այդ պատերազմում։ Կազմակերպիչ հանրային կապերի եւ տեղեկատվության կենտրոնի տնօրենը ի սկզբանե արձանագրեց. ֆիզիկական բնաջնջումից Ստեփանակերտցիներին փրկելու այլ ուղի քան ռազմականը գոյություն չուներ։ Արցախին աջակցող ռուս մտավորականության ներկայացուցիչներից մեկը ցավում է, որ պատերազմ սկսվեց։ Քաղաքակիրթ ձևով լուծումը ինքնորոշման իրավունքի իրացման փայլուն դեպք կլիներ։ Հայերը մեծամասնություն էին Արցախում, տարածքի բնիկն էին, իրենց կամքն արտահայտել էին հանրաքվեով։ Եվ թվում էր աշխարհի քաղաքագետներն ու իրավապաշտպանները պետք է վազելով գային այս փայլուն օրինակին, երբ չկային բարդացնող գործոններ։ Հակամարտության արևմտյան ընկալման շարադրում Ադրբեջանի սև ցուցակում գտնվողից։ 3.5 տարի ապրելով նահանգներում, մասնակցելով կոնգրեսում Ղարաբաղյան թեմայով լսումների, ամենուր լսում էի, որ այն շուկայական տնտեսության ձգտող ժողովրդավարական կազմավորում է։ Շատ խոսվեց անցած ապրիլին Ադրբեջանի ռազմական հանցագործությունների մասին։ Ըստ Արցախի նախագահի խորհրդականի, աշխատանք է տարվում Եվրադատարանում այդ դեպքերին առնչվող գործերով Արցախի ժողովրդի ձայնը լսելի դարձնելու ուղղությամբ։ Արթուր Գրիգորյան, Հակոբ Թումանյան, օրակարգ։ Միջազգային լրահոսից Աստանայում մեկնարկել է միջսիրիական բանակցությունների երկրորդ փուլը, այն անցնում է միջնորդ երկրների հովանավորությամբ Ռուսաստանի, Իրանի եւ Թուրքիայի։ Հնարավոր է, որ այս հանդիպմանը ուղիղ շփումներ լինեն նաեւ Սիրիայի իշխանության ու զինված ընդդիմության ներկայացուցիչների միջև։ Երեք Ղազախստանի մայրաքաղաքում նախատեսված բանակցությունները մեկ օրով հետաձգվել էին։ Մասնակիցներից ոչ բոլորն էին ժամանել Աստանա։ Հիմնականում սիրիական ընդդիմության մի քանի պատվիրակություններ։ Գիշերը նրանք արդեն վայրեջք են կատարել եւ բանակցությունները սկսվել են։ Սիրիացիներից բացի այնտեղ են նաեւ երաշխավոր պետությունների Ռուսաստանի, Իրանի եւ Թուրքիայի ներկայացուցիչները։ Օրակարգի գլխավոր հարցը հրադադարի պահպանումն է։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության տվյալով կրակի դադարեցման ռեժիմին օրեցօր ավելի շատ ընդդիմադիր խմբավորումներ են միանում։ Իսկ Աստանայում չի բացառվում, որ ուղիղ խորհրդակցություններ լինեն Ասադի կառավարության եւ զինված ընդդիմության ներկայացուցիչների միջև։ Միաժամանակ CNN հեռուստաալիքը հաղորդել է, թե հնարավոր է, որ Պենտագոնը Սիրիայի հյուսիս ամերիկյան զորախմբեր ուղարկի։ Սակայն դա կարող է տեղի ունենալ միայն նախագահ Թրամփի հավանությունը ստանալուց հետո։ Ավելի վաղ Թրամփը ստորագրել էր հուշագիր իսլամական պետություն խմբավորմանը ջախջախելու ծրագիրը 30 օրում վերանայելու եւ իրեն ներկայացնելու մասին։ Լուսինե Կոշեցյան, օրակարգ։
Պարզվում է աշխարհի ամենաազդեցիկ քաղաքական գործիչներից մեկը Ուինսթոն Չերչիլը նաև աստրաֆիզիկայի մեծ սիրահար է եղել, անգամ լրջորեն զբաղվել է դրանով եւ հավատացել ուրիշ քաղաքակրթությունների գոյությանը։ Տիեզերքի մասին իր մտքերը նա շարադրել է 11 էջանոց էսսեյում, որը երկար ժամանակ գտնվել է թանգարանի պահոցում։ Հեղինակն ինքն է այդպես ցանկացել։ Չերչիլի կարծիքով կյանք կարող է լինել ցանկացած միջավայրում, որտեղ կա ձգողականություն, մթնոլորտ եւ հարմարավետ ջերմաստիճան։ Այդպիսիք նա համարել է Վեներա եւ Մարս մոլորակները։ Քաղցկեղով հիվանդ երեխաների նկատմամբ հոգատարության հերթական ակցիան «Նվիրիր կյանք» հիմնադրամինն է բարեգործական դասով եւ հենց մանկական քաղցկեղի դեմ պայքարի միջազգային օրը։ Բուժումը փրկում է երեխաների 70%-ին, դրա համար անհրաժեշտ են մեծ գումարներ, լավ բժիշկներ ու հոգատար մարդիկ։ Երբ փոքրիկի մանկության երազանքը ոչ թե խաղալիքներն ու խաղերն են, այլ պարզապես առողջ լինելը, նշանակում է մանկությունը մեղմ ասած լիարժեք չէ։ Արփինեն մեկն է քաղցկեղի չար բջիջների դեմ պայքարող «Նվիրիր կյանք» բարեգործական հիմնադրամի 564 շահառուներից։ Հիմնադրամը պարբերաբար միջոցներ է հանգանակում բարեգործական միջոցառումներով։ Հերթական ծրագիրը բարեգործության դաս էր դպրոցականներին։ Այս կադրերը նկարահանվել են 1 տարի առաջ։ Ինչու է հանրապետության առաջին տիկինը ներկա այս ձայնագրությանը եւ ինչ երգեր էին, որ պետք է հայերեն թարգմանվեին ու սիրված դառնային այս սերնդի փոքրիկների համար։ Այս գաղափարը ծնվեց, երբ որ մանկապարտեզների մեկում ես տեսա, որ երեխաները երգում են ոչ մանկական երգեր։ Իմ զարմանքին դաստիարակությունները բացատրեցին, որ ինչ անենք, որ մանկական երգերի պակաս կա։ Ու մինչ նոր մրցույթ հայտարարելը մենք հիշելով, որ ամեն ինչի նորը դա լավ մոռացված հինն է, հիշեցինք մեր բալիկների ծնողներին, տատիկների, պապիկների մանկության սիրված երգերը։ Աշխատանքներն սկսվում են հենց հաջորդ օրը։ Ավետ Բարսեղյանը սկսում է թարգմանել երգերը, Կարեն Մարգարյանն էլ զուգահեռ գործիքավորում ու ձայնագրում է 21 երգ ռուսական ու արտասահմանյան մուլտֆիլմերից, որոնք պետք է երեխաներին տանեին հեքիաթների աշխարհ։ Նախագիծն այդպես էլ կոչվեց՝ ճանապարհորդություն դեպի հեքիաթների աշխարհ։ Երգերի նոր ու հայերեն տարբերակներում ուրախ նոտաներն ու բարի խոսքերը ոչ մի դեպքում չպետք է պակասեին, չէ որ նախագծի նպատակը հենց դա էր՝ բարություն սերմանել երեխաների մեջ։ Բոլոր երգերի հաջողության մեծ գրավականը դա տիկին Ռիտայի սկրուպուլոզ աշխատանքն է, որ հնչյունային դա մանուկներին հասու լինի, որովհետև նա տարիների փորձ ունի աշխատանքի մանուկների հետ։ 1 տարի աշխատում եմ գործիքավորման եւ ձայնագրման վրա, փորձել ենք ոչ մի ձև չդիպչել հեղինակային, ուրեմն օրիգինալ իրավունքներին, քանզի արվել է մշակումը եւ շատ նուրբ, շատ զգուշորեն մոտեցել եմ նման խնդրին։ Ի սկզբանե որոշված էր համերգի հասույթը պետք է փոխանցվեր «Նվիրիր կյանք» հիմնադրամին։ Բարի երգերով համերգ ներկայացմանը դաստիարակչական սցենարով միանում է նաև Նարեկ Դուրյանը ու այն դառնում է բարության դաս դպրոցականների համար։ Աշակերտները պետք է հասկանային, որ իրենց գնած տոմսի 1000 դրամը ծառայելու է մի բալիկի բուժման գործին։ Երգիչներն ու Երևանի մանկապատանեկան ստեղծագործության կենտրոնի 300 մասնակիցներն էլ գիտեին, որ իրենց երգն ու պարը հատուկ նշանակություն ունեն։ Մենք փորձեցինք ինչ-որ ձև բացատրել մեր բալիկների, որ գիտեք ինչ, այսօրվա մեր շքեղ, ուրախ, բարի համերգից շատ երեխաներ կլավանան, չեն հիվանդանա։ Իմ կարծիքով երեխան դեր դպրոցից, դեր մանկուց պիտի սովորի բարեգործություն անել։ Կարևոր չէ ինչքան ում, ինչով, կարևորը այն է, որ երեխան հասկանա եւ զգա, որ բարեգործությունը դա գերագույն հաճույք է։ Երբ մանկության երազանքը պարզապես առողջ լինելն է, իհարկե հաճույք է այդ երազանքի իրականացման մասնակիցը դառնալ։ 5 միլիոն դրամ հանգանակվեց համերգից, Grand Candy-ն էլ տասնապատիկը փոխանցեց։ Գուցե երեխաներին առողջ մանկություն նվիրելու օրինակը վարակիչ դառնա նաև ուրիշների համար։ Ռուզաննա Վարդերեսյան, Արմեն Անդրեասյան, օրակարգ։
Եվ եղանակի մասին այսօր մարզերի մեծ մասում ժամանակ առ ժամանակ ձյուն կլինի, որոշ տեղերում նաև մառախուղ։ Փետրվարի 18-ից 20-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը 16-ից 18-ը կնվազի 10-ից 12 աստիճանով։ Իսկ 19-ից 20-ը միայն Լոռիում, Տավուշում, Սյունիքում ու Արցախում կբարձրանա 7-ից 9 աստիճանով։ Երևանում վաղվանից ու 3 օր տեղումներ չեն լինի։ Այսքանը օրվա լրատվական օրակարգին, հետևեք մեր եթերում։